Շնորհակալություն Տիկին Մանուկյան հարցի համար 2004-ից 2006 թվականին ազգային ժողովի այդ համանուն վարչությունում զբաղեցրել եմ մասնագետի աշխատապաշտոն, որը գործնականում զբաղվում էր գործավարությամբ, կազմակերպական հարցերով եւ այդ պաշտոնի համար չէր պահանջվում մասնագիտական իրավաբանական բարձրագույն կրթություն, բայց ըստերության ունեի բարձրագույն արևելագետի կրթություն։ Այսինքն ինչ-որ տեքստ եք հավաքել, հա, կոնկրետ ինչ։ Հա, կոնկրետ գործառույթի կազմակերպական հարցերից բացի, նաև աջակցել եմ ինչ-որ ռիսերչներ եմ կատարել, որևէ եզրակացություն գրելու, որը նպաստ կարող էր հետաքրքրության առարկա լինել, այսինքն տեխնիկական գործից բացի նաև մասնագիտական ուսումնասիրություններ եմ կատարել, որպես հետազոտություններ կամ միջազգային փորձի ուսումնասիրություն կամ համեմատական ուսումնասիրություններ եւ այսպես։ Իրավաբանի կրթություն ունենալը արդյոք ոչինչ չի հանդիսացել ձեզ համար, որովհետև դուք իրավաբանի որակավորում ստացել եք 2006 թվականին միայն։ Չէ, 2008-ին եմ ստացել։ Կենսագրականում գրված է 6-ից, կարծեմ։ Չէ, լավ չեք նայել։ 6-ից 8-ն եմ սովորել, հա։ Առավել ևս։ Հյուսիսային համալսարանում բակալավրում եք սովորել, ստացել եք իրավաբանի որակավորում։ Բակալավր ուրեմն 2004-ից 8, չէ՞ ընդ։ Չէ, հիմա ես կբացատրեմ։ Արդյոք չի խանգարել իրավաբանի մասնագիտություն ունենալը կոնկրետ այդ աշխատանքի։ Տիկին Մանուկյան, ոչ, այդ աշխատանքի համար իրավաբանի մասնագիտական կրթություն ունենալը չի խանգարել, որովհետև ինչպես ասացի, ես զբաղվել եմ ադմինիստրատիվ ու նաև հետազոտություններ կատարելով միջազգային փորձի, որտեղ որևէ հետազոտություն կամ փորձի ուսումնասիրություն առաջադրված հարցին պիտի պատասխանեմ։ Իրավաբանի կրթության մասով ես բակալավրի մակարդակն եմ ավարտել այն համալսարանում եւ այնտեղ, քանի որ մեկ բարձրագույն կրթություն ունենք, այնտեղ երրորդ կուրսից նոր սկսել եմ, այսինքն 3 տարվա ընթացքում եմ ավարտել բակալավրի այդ կրթական փուլը 2008-ին։ Ես մի հատ բան առաջարկեմ, պարոն ասեմ, մենք կարող ենք ավելի sense ազատությունս քննարկման ձևաչափով, այսինքն ոչ թե այնպես հերթով, եթե ես առաջարկում եմ գնանք հարցերով, որովհետեւ չեմ պատկերացնում ձեր առաջարկած քննարկումը ինչ է իրենց ներկայացնում։ Ես այսպես մի հատ աշխատանք եմ քննարկման հարցերով եւ ասենք ձեր ասած ձերն է, որտեղ շատ է ձեր հարցերը եւ բնականաբար երկուսն է դրվում դրամա։ Այդ ավարտենք հարցերը, այսպես մի հարցով, հետո ոչ մի հարց, մի հարց։ Հերթով մարդիկ հարցերը ասում են, հետո արդեն երկու ավելի երկու, այլ տենց բան կարող ավելացնեմ 18 հարց անեմ։ Բայց տեսել եմ, ես իրականում 2 ժամ եմ պլանավորել, եթե ավել բանա պետք է կարգավորեմ։ Իրականում մենք էլ ես էլ քնի չանձնա ժողովի։ Հա, հասկացա։ Շատ շատ լավ։ 3 հաստորեն ճշտամին գտակոծեց հերթական անգամ մեր սահմանները։ Ցավոք սրտի ունենք 3 զոհ, 2 վիրավոր։ Եվ հաստորեն ապացուցում եմ ես մեկ անգամ, որ այս իշխանությունները ոչինչ չեն արել մեր անվտանգությունը պաշտպանելու առումով, նաև աթսներով են հարվածել, այսինքն ոչինչ չեն արել նաև օդը պաշտպանելու առումով։ Փոխարենը այդ նույն ժամանակահատվածում Նիկոլ Փաշինյանը եւ Արեն Սիմոնյանը օրինակ իրենց հպարտ քաղաքացիներից պաշտպանել են երթանկարժեք պատավատներով եւ երհագեցած անվտանգության աշխատակիցներով։ Դրան զուգահեռ նաև մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը զորախումբ է ուղարկում Ղազախստան հատկի շրջանակներում, բայց փաստորեն այն ժամանակ, երբ թշնամին փաստորեն գտնվում է մեր տարածքում եւ ոտնահարում է մեր սուվերենությունը, այս իշխանությունները որևէ բան չեն ձեռնարկում եւ լռություն են պահպանում։ Ինչպես է գնահատում Հայաստանի Հանրապետության իշխանությունների այս պահվածքը եւ այս լռությունը ու զորախում ուղարկելու Ղազախստան այն ժամանակ կրկնում է, երբ Ղազախստան, երբ ՀԱԿ-ին իշխանությունները չեն դիմում
մեր ինքնիշխան տարածք ներխուժելու դեպքում դժանակով նշանակ։ Շնորհակալություն Տիգին Մանուկյան, ես հարցին կպատասխանեմ հենց այն մանդատի տրամաբանությամբ, որի համար որպես թեկնածու առաջադրվել եմ։ Առաջին հերթին կարծում եմ, որ ակնհայտ է ընդհանրապես որևէ անվտանգային, անվտանգության հասկացությունը ինքը վերացական չէ, եւ անվտանգության մասին մեր բոլոր մտահոգությունները ուղղակիորեն կապված են մարդկանց անվտանգությունը ապահովելու, նրանց կյանքի իրավունքը ապահովելու մասին է խոսքը, նրանց բնականոն կյանքը ապահովելու մասին է խոսքը, եւ այստեղ ընդհանրապես անվտանգային բնույթի խոսակցությունները, քաղաքականությունները ուղղակի հնարավոր չի կտրել մարդու իրավունքներից, եւ այսպես վերացական խոսել ինչ-որ առարկաների անվտանգության մասին։ Կարծում եմ ՀԱՊԿ-ի ինչ-որ առաքելություն ուղարկելու հետ կապված, չգիտեմ, այստեղ կառավարությունը իր դիրքորոշումը կարող է ներկայացնել, ես ավելի շատ կկենտրոնանայի մեր պատերազմից հետո ստեղծված իրավիճակում, անվտանգային իրավիճակում, որքանով են մարդու իրավունքների պաշտպանության հարցերը ինտեգրված մեր գործողությունների մեջ, որքանով են դրանք առաջնահերթություն, թե ազգային մակարդակում տարվող քաղաքականությունների եւ թե միջազգային մակարդակներում իրականացվող մեր արտաքին քաղաքականության կամ իրավապաշտպան գործունեության հարցերում։ Կարծում եմ, այստեղ շատ վտանգավոր է ունենալ մի այսպիսի խոսակցություն, թե արդյոք քաղաքական նպատակահարմարությունները կամ գեոպոլիտիկ իրավիճակները կարող են գերակշիռ լինել։ Կարծում եմ, մենք այլ հնարավորություն չունենք որպես այդպիսին, քան մարդու իրավունքները եւ մեր սահմանի կամ շփման գոտում ապրող մարդկանց իրավունքները այդ ամեն ինչի կենտրոնում դնելու։ Եվ այստեղ պատահական չէ, որ նաեւ թե գործող մարդու իրավունքների պաշտպանն է հարցը առաջ մղում, այս մոտեցումը առաջ մղում, եւ կարծում եմ շատ կարեւոր է, որ այս մոտեցումը տեղ է գտել նաեւ Եվրոպայի խորհրդի համարժեք բանաձևում, որ շփման գոտում անվտանգային միջավայրի ապահովման համար անհրաժեշտ է լուրջ քննարկել ապա ռազմականացված գոտու գաղափարը։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր գաղափար է, որը պետք է թե պետական մակարդակում եւ թե մարդու իրավունքների պաշտպանը իր մանդատի հնարավորություններ օգտագործելով առաջ մղի, հակառակ դեպքում ինչ անվտանգության մասին ենք կամ ում անվտանգության մասին ենք մենք խոսում։ Այս առումով որպես թեկնածու պատկերացնում եմ տարածքներում, տեղերում, հատկապես շփման գծի այն թե Գեղարքունիքի մարզում եւ թե Սյունիքի մարզում տարածքային ստորաբաժանումների, հա, ներ ստորաբաժան մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի տարածքային ստորաբաժանների թե հզորացումը, թե նրանց ակտիվացումը, որովհետև շատ դեպքերում տեղական մակարդակ, տեղական գիտելիքը շատ կարևոր է իրավիճակը պատկերացնելու համար։ Այս առումով իմ աշխատանքի առաջնահերթությունները այսպես են պատկերացնում, եւ կարծում եմ, որ այս ուղղությամբ պարոն Թաթյանի կատարած աշխատանքը պետք է նույն ճանասիրությամբ փորձել առաջ մղել, առաջ տանել եւ նաեւ շարունակել կառավարության կամ գործադիր կամ օրենսդիր մարմնի եւ իդեմս խորհրդարանականների պատկերացնում եմ, որ դաշնակիցներ պիտի ունենանք այստեղ, առաջ մղել այս մոտեցումները, որ ուղղակի այսպես աշխարհակաղակական վերացարկված անվտանգությունը չգերադասվի մարդկանց անվտանգության հարցերին։ Ինձ քրեան ինչ ավելի կոնկրետ է իմ հարցը ուղղում, ես ճիշտ ասած չի հետաքրքրվում, թե դուք ինչ պատկերացում ունեք հետագայի առումով, եւ ընդհանրապես մոտեցումներին։ Ես ցավ ավելի կոնկրետ եմ հարցին, արդյոք համաձայն չեք, արդյոք չեք կարծում, որ Հայաստանի իշխանությունների անգործության արդյունքում հաստորեն ոտնահարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները եւ չեն ապահովում անվտանգությունը, ինչը որ պարտավոր են անել։ Տիկին Մանուկյան, ես որպես թեկնածու եմ այստեղ եկել եւ իմ մոտեցումները, ցավոք կներեք, իմ մոտեցումները պիտի ներկայացնեմ։ Բնականաբար ակնհայտ է, որ որևէ իշխանություն, եւ այս իշխանությունն էլ բացառություն չէ, նրա պոզիտիվ պարտականությունն է ապահովել իր քաղաքացիների անվտանգությունը։ Հենց դրա մասին էի ես խոսում։ Հենց դրա մասին էի ես խոսում, եւ որևէ այս պահին այսպես վերացարկված գնահատական դժվարանամ տամ ասելու միանշանակ այո կամ միանշանակ
նշանակ ոչ, որովհետև այստեղ բազմաթիվ հարցեր կան, բազմաթիվ շերտեր կան։ Հիմա արդյոք պաշտպանության բանակը կամ մեր զինված ուժերը չեն ապահովում մեր այս հարցը, նաև գալիս է այդ հարցերին ու կարծում եմ չարժի այդ դաշտ տանել մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի հետ քննարկման հարցերը։